Հոլիզմը և Հայաստանի Հանրապետության վերջը։ Ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Մենք որոշել ենք ընդհանրապես չխոսենք, քանի որ անիմաստ է Հայաստանի մասսայի հետ խոսել, քանի որ նրանք չեն էլ հասկանում ինչ է կատարվում իրականում և միայն իրենց աղքատությունից փորձում են փրկել, բայց եթե մեծը չի փրկվում, այսինքն երկիրը, փոքրիկը չի կարող փրկվել, դա պետք է հասկանալ ցանկացած հայ մարդ։ Իրականում ինչ է կատարվել Հայաստանում և ինչ է կատարում։ Մայիսին Կորլևոնի ցանկությամբ պետք է նոր մարդ նշանակվեր, քանի որ Նարիմանովը 10 տարի արդեն սպառել էր իրեն, պետք էր մի նոր մարդ, որը նաև կհանձներ այն հողերը, որը եղել է Լևոնի երազանքը, որպեսզի Հայաստանը կործանվի վերանա աշխարհի երեսից։ Ինչու է Լևոնը այդ քայլին գնում, քանի որ Լևոնը ինքը ազգությամբ թուրքի ծնունդ է, նրա իրական հայրը թուրք է, իր կինը և որդին ջհուդ, նա պետք է կառուցի իր որդու ապագան, դրա համար նա գնում է այդ քայլին, և նա ոչ մի հայանպաստ քայլ չի կատարել։ Ինքը հանդիսանում է, կրկնություն չլինի ասելը, Իսրայելի հատուկ ծառայությունների լրտես, Մոսկվայի կագեբեի գործակալ, ինչպես իր մոր ամուսինը, հայ ամուսինը, ինչպես նաև մասոնական արևելյան խմբի անդամ, որտեղ կատարում է Հայաստանի ոչնչացումը։ Ինքը բերեց Ռոբերտ Քոչարյանին, որը ազգությամբ ջհուդ է, 25% հայ, 25% ադրբեջանցի, 50% ջհուդ, նույնը Սերժ Նարիմանովին, նույնպես Բաքվի կագեբեի լրտես, նույն տվյալներով, նույնպես ջհուդ է, ինչպես նաև Նիկոլին, որը պատրաստվել էր դեռ 90-ական թվականներին, հերթականությամբ Լևոնը կատարեց իր սրիկակայլերը և բերեց այս խամբաջիկներին, այս լրտեսներին, այս տականքներին, որոնք իրենից հետո ոչնչացնում են Հայաստանը։ Ինչպես մենք գիտենք, Լևոնի բոլոր կատարած քայլերը այժմ չնշենք դա, նախորդ ֆիլմերը կարող եք դիտել և մեծ մասը գիտեք, Ռոբերտի կատարած քայլերը, Սերժի կատարած, երեքն էլ պետական հանցագործ են, և նույնպես պետական հանցագործ Նիկոլին բերեցին, ուրիշ մարդ նա չուներ, Լևոնը որպեսի բերեր, կային այլ մարդիկ, այստեղ ներկայացված են միայն երկուսը, Մարուկյանը Փեսա Միշիկի փողերով սովորած Փեսա Միշիկի ծրագիրը և Լևոնի լավ աշակերտներից մեկը, Լևոնի կիլլեր Վազգեն Սարգսյանի եղբայրը, երկուսն էլ բացահայտված էին որոշ չափով, ավելի շատ ազգային ժողովում և ընդհանրապես ղրղրում էր Նիկոլը, դրա համար Նիկոլին, ինչպես Շմայսին էր ասում, պապաներին բեր կամ այլ մի քանի հոգու, նրա պապաները Լևոն Տեր-Պետրոսյան, Սերժ Նարիմանովն էին, դրա համար այս երկու զույգին նրանք պատրաստեցին երկուսին էլ այնպես, որ նրանք մինչև վերջ տանեն Հայաստանի կործանումը։ Մարդ լինելով հանդերձ, այս տականք կինը իրոք ամենազզվելի տականք կինը հայ ժողովրդի համար և ամենազզվելի տականքը կլինի Նիկոլը, քանի որ նրանք հանձնելու են հայկական հողերը, ստորագրելու են այդ կապիտուլյացիան։ Այդպես էլ նրանք չհասկացան, որ թեկուս ազգությամբ ջհուդ, բայց կարող էր այլ ճանապարհով ունենալ գումար, ոչ թե երկիրը տանելով կործանման, թե պետ մի մասը հայ է։ Հարցերի լուծում, ինչպես Արտասամանյան Ամերիկայի, Եվրոմիության, Ռուսաստանի մեր ունեցած մարդկանց շնորհիվ և բոլորը փաստացի ապացույցներին, այդ մարդկանց անունները կամ ընդհանրապես իրավունք էլ չկա արտահայտելու, մեր երեք խմբի անունից ես ելույթ ունենալով ասում եմ Հավաստի, Նիկոլը Արցախն է հանձնելու, ոչ թե միայն 5-7 շրջանների հարցն է այստեղ, Նիկոլը հանձնելու է ամբողջ Արցախը։ Ինչպես Ամերիկան շեշտեց, նաև ռուսական արբանյակներն են դիտարկել, թուրքերը ադրբեջանցիկ Նախիջևանից շատ մոտեցել են
արդեն մեր պետական ճանապարհներն են հսկում, Նիկոլը մինչ օրս լուռ է. Սա այստեղ ամենասարսափելի հարցը Զանգեզուրի հարցն է. Ինչ է կատարվելու, վերջում նույնպես շատ համառոտ ձևով կներկայացնեն. Քարաունջի հարցը Նիկոլը այնտեղ փնտրում էր ոսկիները, բայց հասկացան, որ այնտեղ քարեր է, միայն իր տերերի պահանջով նա քարաունջը կվերացնի, որպեսզի Հայաստանը նույնպես պատմական որևէ բան չունենա. Նիկոլը 800 000 հայի, այսինքն հայ ժողովրդի մի մասին, հայազգի մի մասին, նա անում է անբաններ, համբալներ, հետո իր միտինգների և նախընտրականի քարոզարշավի ժամանակ իմաստուն աշխատասեր գործունյա հայազգը. Այսինքն մի քաղաքական գործիչ, որը երկու օրում փոխում է իր որոշումը, իր խոսքերը, ապա նա չի կարող քաղաքական գործիչ լինել. Խոպանչիների հարցը. Խոպանչիները ավելի շատացել են այսօր, քան Նարիմանովի ժամանակին, քանի որ տնտեսությունը Նիկոլը տանում է անվերադարձ կործանման. Դա շեշտում են նաև շատ տնտեսագետներ, դա նույնպես երևում է, և ընտրություններից հետո գները կսկսեն աստղաբաշխական ձևով բարձրանալ. Այստեղ կարևոր է Սասունի բարբաջանքը. Սասունը, թե որևէ մեկը իրավունք չունի հայկական էթնիկ հողը համեմատել որևէ բանի հետ. Էթնիկ հող դա հանդիսանում է այն հողը, որտեղ առաջի հայ մարդը 3 միլիոն տարի առաջ ծնվել է. Նայեք նախորդ ֆիլմերը կհասկանաք ինչից և ինչպես է ծնվել. Եվ դրա համար էթնիկ հողը ունի 9 միլիոն, տարիք 3 միլիոն ունի դեռ, 5-ից 6 միլիոն տարի կարող է գոյատևել. Նրա տարիքը շատ անգամ մեծ է, քան ցանկացած մարդուկ կամ ցանկացած երևույթի տարիքից. Դրա համար մենք իրավունք չունենք էթնիկ հողը համեմատել ինչ-որ հեղափոխության մարդու, ինչպես արեցին Տիգրան Մեծի ժամանակ, հողը փոխարինեցին մարդով և այլնի հետ. Էթնիկ հողը մնում է ամենից թանկը. Եվ ցանկացած բարբաջող, ինչպես Սասունն էր, պետք է այդ նման տականքին վերացնել քաղաքականությունից և ընդհանրապես թույլ չտալ խոսել. Իսկ եթե Նիկոլն ասում է լավ չի ձևակերպել միտքը, ապա քաղաքական գործիչը պետք է միտքը ձևակերպի, նոր խոսի, չխոսի նոր միտքը ձևակերպի. Սա կանանց կռիվ չէ, լիրբ կանանց, որպիսի արտահայտվի, հետո ասի այսպես եմ ասել. Տղամարդը և քաղաքական գործիչը ամեն խոսքը պետք է չապատ ձևաց ասի, ողորմ էլի Նիկոլ. 8-րդ հարցը, Հայաստանից իրականում տարել են 1.7 տրիլիոն ամերիկյան դոլար 600 հանքերից և 1200 գործարաններից. Միջինը դուրս է գալիս ամեն հանքից տարել են 3 միլիարդ ԱՄՆ դոլար. Այսինքն, սիրելի հայեր, մի քանիսը լացում եք, որ ձեր տները ձեռներից խլել են, որի արժեքը 1000, 2000, 5000 դոլար է այսօր Հայաստանում կամ թեկուս 20000. Բայց նորածնից մինչև ծերունին, նույնիսկ այն մարդիկ, որոնք մահացել են ձեր բարեկամ հարազատներից, ամեն մեկից Լևոնյան բանդան տարել է 500,000 ամերիկյան դոլար, 500,000 ամերիկյան դոլար. Այսինքն, եթե դուք ժամանակին տեր կանգնեիք ձեր երկրին, տեր կանգնեիք ձեր ձայնին, տեր կանգնեիք ամեն ինչին, այսպիսի թալան տեղի չեր ունենա. Եվ ամեն մեկդ վախելով, հարմարվելով դրան, այսօր երկիրը կանգնեցել եք այսպիսի աղետի առաջ. Ապացույցների համար դիտարկենք, ում էր հարկավոր նախ այդ 1.7 տրիլիոնից մի մասը մուծվել է արտասահմանյան տերերին, մի մասը իրեն ձեռքում է, բայց փաստացի մեր ունեցած տվյալներով 200 միլիարդ ԱՄՆ դոլար Լևոն, Սերժ, Ռոբերտ և մի քանիսի մոտ, որը մենք փաստաթղթերով ունենք, իսկ մնացածը թե ինչպես է անհետացել, բայց իրականությունը հանքերի արժեքը այդպիսին է, տարվել է 1.7 տրիլիոն ամերիկյան դոլար Հայաստանից, քանի որ ոսկի, մոլիբդեն
և պղինձ, թանկարժեք մետաղները և թող չփորձեն համեմատել Ալիևի այդ նավթի հետ, նավթը այդքան մեծ արժեք չուներ, ինչպիսի մեծ արժեք ունեին այս հանքանյութերը, որոնք կողացել տարել են։ Եվ ինչի համար է Լևոնը պահել 11,000 միասեռամոլ հոգևորականներ, ինչ գործողություն են նրանք Հայաստանում կատարելու։ 30,000 ոստիկան, որոնք մինչև ատամները զինված, տարբեր տիպի ամառային, ձմեռային հագուստով, իսկ սահմանին կանգնած մեր զինվորներին ընտանիքը պետք է հագուստ ուղարկի և ուտելիք, որպեսզի կարողանա սահմանը պահպանել։ Այսինքն սրանք ռեժիմն են ապահովել, սրանք ռեժիմը խեղաթյուրել են, ժողովրդին խեղաթյուրել են, ազգին, իսկ սրանք ռեժիմի ապահովել են, որպեսզի ազգը չկարողանա ռեժիմը վերացնել։ Խնդրեմ, ռեժիմը, եթե դիտարկենք, ոչ մեկը չունի նորմալ կրթություն, ոչ մեկը չունի իրոք 100%-անոց հայի արյուն և ոչ մեկը չունի բարոյական իրավունք լինել Հայաստանի ղեկավար, բայց հայ ազգը, որից ամեն մեկից նորից եմ շեշտում գողացվել է 500,000 ԱՄՆ դոլար, նրանք այսօր պետք է 7 միլիարդ պարտքը մուծեն արտասահմանին և ստանան 10-20,000 թոշակ կամ այլ նպաստներ, քանի որ սրանք երկիրը սրբել, տարել են։ Եվ դրա համար աղքատներ, թե հարուստներ, ոտքի կանգնեք այս ժողովուրդ, հայ մարդ, կանգնած մահանալը ավելի պատվաբեր է, քան սողալով ապրելը։ Եվ եթե այստեղ դիտարկում ենք Դոդի Գագոյին, ապա նա ոչ միայն 4 դասանի կրթություն չուներ, նույնիսկ տարերը չճանաչելով այս սրիկան, ինչպես կարող էր միլիարդատեր դառնալ։ Այսինքն ձեռնմխելի և տականքահայր Լևոնի գումարները պետք է այլ անուն ազգանունով վռային, որպիսի Լևոնը մնար սրբերի սուրբ։ Դրա համար Դոդի Գագո, Լֆիկ և այլն և այլ հարուստներ, նրանք են հանդիսանում այդ փողերի պտտեցնողը։ Ընդհանրապես 51%-ը Հայաստանի գումարների դա Լևոնի մոտ է։ Դրանից 15% ունի Սերժ Ռոբերտ Քոչարյանը, 10% Նարիմանովը, և մնացածը բաշխում է տերերին և մնացածին և ռեժիմը պահպանելու համար։ Այս է ամբողջ ճշմարտությունը, և դուք այսօր նորից գնալու եք քվեարկության, ում եք քվեարկելու եք Լևոնի դրածով այս խեղկատակ տականքին, որը իր խեղկատակությամբ արդեն նույնիսկ զզվանք է իրենից արտահայտում, և ինչն է կընտրելու, ինչ է դրանով փոխվելու ձեր կյանքում, 21 կուսակցություններ, դիտարկենք այդ կուսակցությունները, հանրապետական կուսակցություն, բոլորը տականքներ, բորենիներ, մի մասը այդտեղ հայ, շատ քիչ, սրա մասին ընդհանրապես խոսք լինել չի կարող, քաղաքացու որոշում, թե ովքեր են, ինչ են, Հոյդան, դա ոչ թե կուսակցություն է, այլ ջհուդական կազմակերպություն է Հայաստանը վերացնելու համար։ Իմ քայլը դա Նիկոլիզմն է, Լևոնյան մեխանիզմը, որը 4-րդ անգամ լինելու է Հայոց գահին, 4-րդը դա Փեսա Միշիկի Մարուկյան կուսակցություն է, քրիստոնաժողովրդական վերածնունդը, այդ Շիրինյանը, եթե այստեղ շեշտում է քրիստոնե բառը, այսինքն արդեն հայ ազգին խեղաթյուրելու համար է, այսինքն այդ մարդը կամ ջհուդների երահանգ է կատարում, կամ ինքը ջհուդ է, ինքներդ որոշեք, մենք գիտենք ինքը ով է, և այսպիսի կուսակցություն նույնպես չի կարող լինել։ Ազգային առաջընթաց ինչ որ լուսին է, դեռ նորմալ ոչ մի ծրագիր ոչինչ էլ չունի, մենք դա Արամիկն է, կիլլեր Վազգեն Սարգսյանի եղբայրը, օրնյա ձերկիր բոլորից շատ հայտնի օճար Արտուրիկ Բաղդասարյանը, բարգավաճ Դոդիկը Լևոնի փողերի լվացքատունը։ Ինչպես էլ մոտենում ենք բոլոր կողմերից, բոլորը մոտենում են կամ Լևոնին, կամ Սերժին, կամ Ռոբերտին, մնում է Սասնա ծառերը։ Եկեք Սասնա ծառեր կուսակցությունը, Սասնա ծառեր
տղաների հետ, որոնք ՊՊՑ գունդը գրավեցին, չխառնենք. Այնտեղ կային լավ տղաներ, որոնք իրոք հայ, իրոք հայրենասեր մարդիկ էին, որոնցից ամենից հայրենասեր և ազգասեր իրոք հայը դա Արայիկ Խանդոյանն էր, որին վնասազերծեցին Նարիմանովյան բանդան, և այսօր վերցնենք նրանց Սասնածռեր կուսակցության Վարուժան Ավետիսյանին։ Վարուժան Ավետիսյանը ԱԱԾ-ի պետի հետ, այսօրվա պետի հետ, գնալով փոխհամաձայնությամբ, տղաներին տարավ լցրեց ԱԱԾ գունդը, ՊՊՑ գունդը, ինքը գնդապետ լինելով, հասկանալով, որ դա տուպիկ է և ոչինչ չի արվելու։ Վարուժան Ավետիսյանը լինելով Սերժ Սարգսյանի ստրուկը, նա կատարեց այդ ամենը նրա համար, որպեսզի Սերժի հետևը փրկվի, Սերժը ոչ մի հող չհանձնի բացի 800 հեկտարը։ Դրա համար Վարուժանը ոչ կծահարվեց, ոչ սնայպեր նրան խփեց, հիմա էլ կուսակցություն է ստեղծում, երբ որ իր վրա կա դատական գործ։ Նույնը գարոն, բոլորի ուղեղը այդ կուսակցության մեջ։ Գարոն ինքը հայտարարում է, որ իրեն մի օր մեկի տանը եկան այդ մարդուն ոստիկանները բռնելու, իրեն տեսան, բեխու միրիքով չճանաչեցին, ոչինչ էլ չասեցին, անձնագիրը չպահանջեցին։ Ժուրնալիստերից մի քանիս ասում են, որ մեքենայով ֆռֆռալով Երևանում տեսել են, այսինքն գարոն, լինելով Լևոն Տեր-Պետրոսյանի մարդը, նա միայն ապրիլի 24-ին պետք է հայտնվեր, և իբր նրան բռնեցին, բաց թողեցին, հետո տղաների պատճառով ինքը կատարեց նաև հացադուլ և սրբացրեցին գարոյին։ Ահա Սասնածռեր կուսակցությունը, որը նույնպես Լևոն Սերժ ծրագիրը, որոնք կապ չունեն Սասնածռեր ՊՊՑ գունդը գրավող մի քանի հերոս տղաների մի մասի հետ, մի մասը դրանք գործակալներ էին, ինչպես Վարուժանը տեղադրված, մի մասը դրանք իրոք հայրենասեր հայեր էին, որոնք մորթազերծ արվեցին և սնայպերների և բերդերում սկսեցին ծեծ ու ջարդի ենթարկվել։ Այս ամենը ինչը գտնվում է Հայաստանում և ինչն եք դուք սրանց մեջ ընտրելու։ Եվ այս կուսակցությունների մեծ մասը ոչնչացվելու է, ձայների մեծ մասը հավաքելու է իմ քայլը, առանց կոալիցիայի նա կարողանալու է բոլորին ճնշել, և ինչ է կատարելու ՀԿ, ՀԴ, հայ ուրած տրակած այն ազգությամբ հայ, այն ՀԿ-ականները, ՀԴ-ականները, որոնք լափամանից օգտվել են, նրանց ունեզրկելու են, բերդերը նետելու է Նիկոլը, և հայ ժողովուրդ ուրախանալու է տեսակ ինչ արեցին, բայց նրանք ձեր ծախված հայրենասերներին են բերդերը նետելու, գումարները ոչ թե գնալու է պետ բյուջե, գումարները գնալու է Լևոն Սերժ, իսկ այն ջհուդ և իրականում Լևոնի և մնացածի լվացկատները, նրանք մնալու են անձեռնը մխելի, և ժողովուրդը ազգը այդպես էլ չի հասկանալու ինչ է կատարում։ Բայց ամենասարսափելին դրանց հետո կատարելու է Նիկոլը, Նիկոլը Հայաստանի վերջը։ Ինչ է կատարվելու։ Քանի որ նշեցի, Նախիջևանից շատ մոտեցել են և պետական ճանապարհն են հսկում, ապա ադրբեջանցիք թուրքերի օգնությամբ այստեղից և այստեղից կտրելու են այս ամենը, հենց այսպես կտրելու են այս ամենը մեկ օրվա ընթացքում կայծակնային ծրագրով, որը Ամերիկան արդեն մի քանի անգամ զգուշացրել է, նրանք նույնպես ամեն շրջապտույտի ժամանակ իրենց արբայնյակները, որը 15-16 անգամ պտտվում է երկրի շուրջը ամեն օր, նրանք դիտարկում են բոլոր տեղաշարժերը և ահազանգում այդ ամենի մասին։ Դա նրանց նույնպես այս ամենը ձեռք չի տալիս, սա ձեռք չի տալիս նաև Ռուսաստանին, սա ձեռք է տալիս միայն մուսուլմաններին և ջհուդներին, որոնք Հայաստանը վաճառել են Նիկոլի օգնությամբ, Նիկոլ ինչպես Աստանայում Նազարբայևի հետ, Ադրբեջանի և Թուրքմենիայի նախագաների պատվիրով
ամեն մեկը 5 միլիարդ զանգեզուրի համար տալիս են, և այսպիսով Արցախի հետ միասին այսպես կտրում։ Քանի որ ըստ պայմանագրի պետք է ինչ որ Հայաստանը սահմանար, հետո Ղարսի մարզի մարզերը միանային, նահանգը միանային Հայաստանին, որը դա տեղի չի ունենա, Հայաստանը կմնա միայն գլխով, կապիտուլյացիայի ենթարկվելով, Վրաստանի հետ կստեղծեն արեստական կոնֆլիկտ լևոնականները, և Վրաստանը կփակի այս ճանապարհը, բացի կապիտուլյացիան, որը Նիկոլը կստորագրի, նաև կլինի Հայաստանի վերջը։ Դրա համար, սիրելի հայեր, սիրելի հայազգ, հատկապես ազատ ամարդիկներ, պետք է վերացնել այս տականքներին, թեկուզ նրանց մանկլավիկներին, բոլորին, ամեն օր պետք է վերացնել, ինչքան հնարավոր է, որպեսի մոտենան գլխավոր տականքահորը Լևոնին և բոլորին միասին վերացվի։ Ընտրություններ և կուսակցություններ, դրանք բոլորը խաբեություն է, այդ բոլորը տանում է Հայաստանի Հանրապետության անվերադարձ կործանման և հայ անունը կջնջվի աշխարի երեսից։ Այսքանը միայն, հասկացեք իրականում ինչ է կատարվում, իրականում որքան են ձեզանից գողացել, ինչքան հարուստ էր մեր երկիրը, որ մեր նախնիները այդքան հարյուրամյակներ, հազարամյակներ պահպանել են այս գոնե վերջին հողակտորը, և այսօր այդ հողակտորի հանքերը թալանելով ամեն մեկից կես միլիոն ԱՄՆ դոլար տանելով, այսօր դնելու են այս ծաղրածույին, որը Հիտլերի նման աննորմալ գժությունները խոսում, այսօր մի բան վաղը մի բան, ինչպես անգլիական լրտես Հիտլերը կապիտուլյացիայի ենթարկեց Գերմանիան, այնպես էլ Նիկոլը Ջհուդ կապիտուլյացիան կստորագրի Հայաստանի, և Հայաստանը ոչ թե Գերմանիայի նման կլինի ինչ-որ հսկողության տակ, այլ ընդհանրապես կվերանա աշխարհի երեսից։ Սա մի ծրագիր է, որին նպաստում են Հայաստանում գտնվող թուրքաջհուդները, և որին նպաստում հայ ոստիկաններ, հայ զինվորականներ, հայ ծախված հարուստներ, որոնք պետք է անմիջապես հետ կանգնեն, և այսօր միակ ուժը, որը մնացել է Հայաստանում, որը կարող է այս հարցը լուծել, հայ ազատամարտիկներն են, և արտասահմանում գտնվողներս, որոնք ցանկացած ձևով պետք է օգնենք հայ ազատամարտիկներին, որպեսզի փրկենք մեր էթնիկ վերջին սուրբ հողակտորը, այս տականք Նիկոլից, որը կլինի հայ ազգի համար ամենազզվելի և ամենատականք մարդը, որը վերացրեց մեր հայրենիքը։